Սիրելի հայրենակիցներ, վաղը առավոտվանից կրկին շարունակում ենք մեր բողոքի անազանցյան ակցիաները։ Այլ ճանապարհ, այլ տարբերակ չկա։ Մենք մեր քայլերով, գործողություններով պետք է մեր թիվը ավելացնենք, ծավալը մեծացնենք և հասնենք այն նպատակին, ինչ միասին մեր առջև դրել ենք։ Խնդրում եմ ձեզ, նորից կոչ եմ անում, առավոտյան ամբողջ կազմով միացեք բողոքի և անազանցյան ակցիաներին։ Դա շատ կարևոր է, դա անհրաժեշտ է։ Սիրելի հայրենակիցներ, այս ընթացքում մեր շատ հայրենակիցները ասում են, ուզում ենք միանալ, բայց կոնկրետ հասցեներ չեք հրապարակում, որպեսզի իմանանք անազանցյան երթերը որտեղից են շարժվում, որ միանանք։ Այսօր մենք որոշել ենք հրապարակենք վաղը առավոտյան 8:00-ին, որտեղից են մեր խմբերը շարժվում և որտեղ մեր քաղաքացիները հավաքվեն։ Ցանկը հիմա կարդում եմ, քիչ հետո նաև կդնենք սոցիալական ցանցերում և մամուլով կհրապարակենք։ Ուրեմն Գարեգին Նժդեհի հրապարակ, Կոմիտաս եկեղեցու մոտ, Ավան հարսնակարի մոտ, Մասիվ Մեգամոլի դիմաց, Սասունցի Դավիթի արձանի դիմաց, 15 թաղամաս Հանրապետական հիվանդանոցի այգի, Լենինգրադյան Սեբաստիա Խաչմերուկ և Ֆրանսիայի հրապարակից։ Սիրելի հայրենակիցներ, վաղը 8:00-ին կրկին կոչ եմ անում, խնդրում, պահանջում, միացեք բողոքի ակցիաներին։ Որքան շատ, այնքան մեծ գործ կանենք։ Այսօր մենք նորից փաստել ենք, այս շարժումը կասեցնել հնարավոր չի։ Այսօր ունեցել ենք 600-ից ավել բերման ենթարկվածներ, մեծ մասը բոլորը ստեղ են, պետք է միանանք, համախմբվենք, շատանանք, այս գործը հասցնենք իր հաղթական ավարտին։ Ուրեմն, նորից, հոգտել չկա, հետքալ չկա, նահանջ չկա, մինչև վերջ, մինչև վերջ, մինչև հաղթանակ։ Եվ վերջում նորից, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։ Սիրելի հայրենակիցներ, 8:00-ին նշված հասցեներից սկսում ենք անազանցյան ակցիաները, կոչ եմ անում մեր քաղաքացիներին, տարբեր ժամերի դուրս գալ, միանալ ձեր քույրերին և եղբայրներին։ Վաղը նաև, հիշեք, որ Լիտվայի նախագահ ժամանելու է Հայաստան, ստեղ ևս գործ ունենք երեկոյան անելու, իսկ 19:00-ին կրկին հանդիպում ենք այս հրապարակում։ Լավ մնացեք։